ներկայացեք, անուն ազգանուն։ Անուշ Ռաֆայելյան, կենտրոնաբանական այգի նախկին աշխատակից եմ ու նախկին բոլորը տեղյակ են երևի, որ նախկին եղել է եւս բողոքի ակցիաներ 18-ից 19 թվականներին, մասնակից եմ եղել այդ ակցիաներին։ Հիմա ես խնդրեմ մի քիչ նախաբանը ներկայացնեմ, որ հանրությանը ավելի պարզ լինի, քանի որ 18 թվականին բողոքի ակցիաներ սկսվեց, իդեմս ղեկավարությանը կենտրոնաբանական այգու, որովհետև կային բազմիցս ապօրինություններ, կային բազմիցս անկումներ, կառավարումը ոչ պատշաճ էր կատարվում, ինքնաբուխ ակցիաների ալիք բարձրացավ։ Դա տևեց մոտ 1 տարի, եղան բազմիցս հանդիպումներ տարբեր պատյանների հետ, քաղաքապետարանում եղան բազմիցս հանդիպումներ եւ ի վերջո 19 թվականին փոխքաղաքապետի հորդորով Ռուբեն Խաչատրյանը իր դիմումին համաձայն ազատվեց պաշտոնից։ Մեզ խոստացվել էր, որ պաշտոնը լինելու է ոչ նշանակովի, այլ լինելու է մրցույթի միջոցով ընտրության միջոցով է լինելու պաշտոնը։ Ու 1.5 տարի նշանակվեց ժամանակավոր պաշտոնատար, որը աշխատում էր այդ պահին որպես փոխտնօրեն Վլադիմիր Սիմոնյանը։ Ու 1.5 տարվա ընթացքում չեղավ ոչ ընտրություն, ոչ մի շարժ չեղավ, միայն շարժ եղավ նրանում, որ վերջերս ստեղծվեց կառավարման խորհուրդը, կենտրոնաբանական այգու, ու հիմա ինքը գործում է կառավարման խորհուրդը։ Ներկայումս ինչա կատարվել է այն, որ ըստ մամլո քաղաքապետարանի մամլո տարածած լուրերին պարոն Սիմոնյանը չի համապատասխանում նշանակված պաշտոնին։ Հիմա հարց. նշանակելուց ինչու չեմ պարզե, համապատասխանում է, թե չի համապատասխանում, թերի նշանակում է եղել, քանի որ ինչքանով ես տեղյակ եմ, այս 1.5 տարվա ընթացքում չի եղել ոչ մի ինչ-որ արտառոց դեպք, ինչի հիման վրա կարելի էր եզրակացություն անել, որ այդ մարդը չի համապատասխանում։ Նշանակվել է երկրորդ նշանակում եղել է այլի ժամանակավոր պաշտոնակատար, որը նույնպես չի համապատասխանում, քանի որ եղել է բազմիցս խոստումներ, որ լինելու է տնօրեն, ժամանակավոր պաշտոնակատարը եւ հիմնական տնօրենը լինելու են մասնագետ։ Տվյալ կինը, ում որ նշանակել են, նա սերտ կապեր ունի Ռուբեն Խաչատրյանի հետ, ժամանակին աշխատել է կենտրոնաբանական այգում, հեռացվել է կենտրոնաբանական այգուց, դատարանի վճռով ինքը չի արդարացվել, ոչ թե չի արդարացվել, այլ ապօրինի չի վերականգնվել, չի ճանաչել օրենքի խախտում իր հեռացումը։ Նա մասնագիտությունով տարբեր տեղը տարբեր բաներ է ներկայանում, բայց կենտրոնների հետ հաստատ կապ չունի, ներկայացել է միջազգային կապերը այգու։ Իր աշխատած տարիներին միջազգային կապերը ոչ մի օգուտ չեն բերես այգուն, բացի վնասից, որովհետև այդ միջազգային կապերի հիման վրա եղել է բազմիցս փոխանակումներ, կենտրոնիների ոչ համարժեք, որի տակ եղել է նույնիսկ կարծում եմ կոռուպցիոն ծրագրեր, կա քրեական հարուցված քրեական գործ, որը 3 տարի դեռ քննվում է ու ոչ մի շարժ չկա։ Ու խնդիրը հիմա կանում է նրանում, որ մենք կարծում ենք, որ նա կոմպետենտ չի, ու սա ինչ որ մի գծագիր է նախկին ղեկավարության հետ վերադարձը ուրիշ կերպարով։ Դուք նույնպես աշխատանքից ազատվել եք, եթե ճիշտ եմ հիշում, տարիներ առաջ, արդյոք վերականգնվել եք աշխատանքի եւ հույս ունեք, որ կվերականգնվեք։ Ոչ, ես ստացել եմ առաջարկներ Սիմոնյանի կողմից, բայց անձնական խնդիրներից ելնելով չեմ համաձայնվել ու ես ոչ մի ակնկալիքներ չունեմ, ստեղ անձնավորված ոչ մի խնդիր չկա, անձնավորված պայքար չկա, պաշտոնի հետ վերադարձի, ինչ որ անձնական շահեր ոչ մեկ չի հետապնդում։ Ստեղ զուտ կենտրոնաբանական այգու խնդիրն է, որտեղ ես լինելով մասնագետ, երբ որ գալիս են իմ գոլեգաները, ես ամանչում եմ, որ իրանք ստեղ են գալի։ Սա ցածր որակի, շատ վատ վիճակում գտնվող կենտրոնաբանական այգի է, ինչին հասցրել է Ռուբեն Խաչատրյանի կառավարումը։ Խնդրեմ ուղղակի կհիշեցնեք նախկինում ինչ պաշտոն եք ստացել։ Ես եղել եմ անասնաբուժը։ Շատ լավ։ Եվ եթե Ես կներեք, ես ներկայացնեմ պահանջը, քանի որ ստեղծվել է հանրային խորհուրդ, ինչքանով ես գիտեմ ու բոլորս ենք այդպես կարծում, հանրային խորհուրդը ի պաշտոնե պետք է ունենալ մասնակցություն նշանակման համար։ Մենք պահանջում ենք հանրային խորհրդի հետ մի քանի հոգի մենք խումբ կազմենք, ունենանք հանդիպում, որ պարզաբանեն
ինչով ինչ կրիտերիաներից ելնելով է տվյալ կինը նշանակվել պաշտոնի, ինչ են իրանք կարծում, որ արժանինքներն են տեսել իրան մեջ, որ նշանակել են որպես տնօրեն, իսկ եթե իրանք չեն եղել ու եղել է միանձնյա նշանակում, որոշում, որովհետև ըստ օդում կախված լուրերի կան մարդիկ, նախկինում Ռուբեն Խաչատրյանի հիմնադրամը բոլոր աշխատակիցներով հովանավորվել է Սերժ Սարգսյանի ընտանիքի կողմից, հիմա կան օդում կախված լուրեր, որ նույնպես ունի հովանավորություն ներկա կառավարության, ես այսօր անուններ դեռ չեմ տա, բայց դրա ժամանակը կա այս բողոքի ակցիաները լինելու են շարունակական, մենք կսպասենք մոտ 1 շաբաթ հետո պահանջը կլինի քաղաքապետարանից։ Շնորհակալություն։ Խնդիրը ինչն է, դուք ինչի համար եք վախենում, եթե ունեք նշանակված ժամանակավոր պաշտոնակատար եւ խնդիրը անձի մեջ չէ, ապա ինչու՞մն է այս դեպքում։ Այո, խնդիրը անձնավորված չէ ընդհանուր առմամբ եւ պարոն Սիմոնյանը ինքը եթե կուզենա պաշտոնավարել այդ արդեն ինքը թող որոշի, իսկ մեր պահանջը նա է, որ կենթանաբանական այգին չվերածվի խոտածածկի։ Մենք ուզում ենք կենթանիներ տեսնել, այստեղ ոչ թե կաֆեներ, կարուսելներ եւ այլն։ Ինձ թվում է հասկանալի եմ ասում։ Եվ մեր կենթանաբանական այգին հիմա քիչ-քիչ ոտի է կանգնում, այսինքն այդ նախքին կոռուպցիոն բաներից դուրս է գալի եւ հիմա մարդիկ ուզում էին լավ բաներ անեին, ուզում էին լավ կենթանիներ բերեին եւ այլն, եւ հիմա դա ոնց որ չի ստացվում։ Եվ ուզում ենք հանգիստ աշխատենք, հանգիստ արարենք, մեր կենթանիներն էլ այս ցույցերն էլ եւ այլն, բոլորը ոնց որ մեր կենթանին վրա անդրադառնում է քիչ թե շատ, այսինքն մեր էմոցիաները, մեր զգացմունքները եւ այլն։ Եվ ոնց որ ասվեց, մենք կսպասենք մի շաբաթ պատասխանին որոշակի արձաբանումների, թե ինչ պատասխան կլինի։ Ամեն դեպքում ոնց որ կասեր մեծն Ստանիսլավսկին «Նի վերու», չեմ հավատում, որ իրեն գալիս են լավ բան անելու համար։ Չի կարա տես բան լինի։ Եթե լավն էին անելու, ինչի այդ 8 տարի կառավարման ժամանակ չարեցին։ Ինչու՞մն է բանը, որ հիմա ուզում են գան անեն։ Այսինքն այդ գումարի համը տեսել են, ուզում են շարունակեն իրենց կոռուպցիոն մնացած այդ ղեկավարումը, թե այդ դրա պատասխանները մենք ուզում ենք իմանալ։ Ներեցեք դուք ասում եք, որ Վլադիմիր Սիմոնյանին չի ծանոթվել նույնիսկ աշխատանքից ազատման մասին, խոսել եք իր հետ այս երկու օրվա ընթացքում, ներեցեք, որովհետև Հակոբ Կարապետյանը քաղաքապետարանի խոսնակ նշում էր, որ ճիշտ է գրավոր չի ծանոթվել, բայց բանավոր ծանոթվել է նրան։ Ճիշտն ասած ես դա չեմ ասել, բայց ես ուղղակի լսել եմ, որ չի ծանոթվել, իսկ եթե դե գիտեք գրավոր պետքա ծանոթվի, ինձ թվում է ճիշտը դա է, բանավոր շատ էլ մենք հիմա այդ բանավոր ինչ-որ բաներ ենք ասում, որը կարող է չհամապատասխանի իրականությանը, չէ։ Իսկ խոսել եք իր հետ։ Չէ, դեռ չեմ խոսել։ Բայց ամեն դեպքում գիտենք, որ վատառողջ է, այո, հիվանդանոցում է եւ ցանկանում ենք առողջություն պարոն Սիմոնյանին, այսպես հարցեր ուրիշ։ Եթե մեկ շաբաթվա ընթացքում դուք ցանկալի պատասխան չստանաք, կոնկրետ ինչ քայլեր եք ձեռնարկելու, էլի ակցիաներ այգում։ Այո, պարտադիր, ակցիաները լինելու են շարունակական, մինչև մենք չպարզենք ինչի այսպես կամ ոչ այնպես։ Այսինքն այս շատ լավ է, որ մտածում են, որ այդ աղջիկը կինը, այսինքն Արևիկ Մկրտչյանը գալու է լավ բանի համար, լավ ղեկավարման համար, լավ ինչ-որ ծրագրերով, բայց ոչ չեմ հավատում։ Նախորդ բողոքի ակցիայի ժամանակ Նաև դուք ներկայացնում եք 4-րդ իշխանությունը, չէ։ Ես մտածում եմ, որ դուք էլ ցանկության դեպքում կարող եք սկսել ձեր լրագրողական քննությունը, որը որ շատ բաների կբերի պարզության։ Այ ձեր այդ հնարավորությունը ձեզ ընձեռվում է,
կարող եք։ Նախորդ ցույցի ժամանակ նշում եք, որ շատերիդ համար դռները փակ է, աշխատասենյակներ չեն Այո, կարող մտնել։ Հիմա վարչական շենքը։ Պայմանները Այո։ ձեր բարևի մաթե չէ։ Ну, այսինքն դուռը բացվել է, այո, աշխատակիցները ներս մտել են, բայց պարոն Սիմոնյանի կաբինետի դուռը բնականաբար պլոմբել են ու մինչև ինքը չգա, ինձ թվում է, այսպես ես կոնկրետ դրա հարցի պատասխանը չեմ կարող ասեմ, կարող են ներկայացնել վարչական շենքի աշխատակիցները։ Ներեցեք, այսինքն Արևիկ Մկրտչյանը չի գալիս աշխատանքի։ Մեկու մեջ ոնց որ գալիս է։ Հանդիպումներ ունեցել եք, խոսել եք իր հետ։ Հա։ Ինքը ուրեմն դեռ տեսնում եք, դուք էլ եք գնացել դուրը ծեծել եք շփման դուրս չի գալիս, մահանդրության հետ դուրս չի գալիս շփման, չի ասում իր ծրագրերը, չգիտեմ, տեսեք, դուք էլ փորձեք հարցնել։ Նա ձեր նախկին աշխատակիցն է, չէ՞, ձեր գործընկերն է եղել։ Ես այդ տարիներին չեմ աշխատել այստեղ, եւ իմ գործընկերը ինքը չի եղել, ես տարի 3 ամիս է ինչ աշխատում եմ այստեղ, նու չհաշված նախկին տարիները, որ աշխատել եմ։ Իսկ կան անձինք, որոնք աշխատել են իր հետ եւ 1-2 բառով գուցե իրենք խոսեն։ Ինչ որ բան փոխվել է, չի փոխվել, ԺՊ նշանակվելուց հետո։ Դե ընդամենը 4 օր է, 4-5 օր է եկել է, դեռ ոչ մեկի հետ ինքը տենց շփում չի ունեցել։ Եթե դուրս գա եւ մարդկանց հետ շփում ունենա, այ հիմա ինչի չի գալի, թող գա լրագրողները ոնց որ մենք ենք ասում մեր դժգոհությունները, միգուցե ինքն էլ գա ինչ որ պարզաբանումներ տա, չէ՞։ Բայց չեմ հասկանում, ինչու՞մն է այս լռությունը։ Լռությունը վատ նշանակ, ես կարծում եմ։ Կա անձնակազմից որևէ անձ, որին այսպես ամբողջ կոլեկտիվով ուզում եք, որ նա նշանակվի տնօրեն ամեն դեպքում։ Չէ։ Հիմա դեռ չկա, այսինքն ես կարծում եմ, այսպես նվիրյալ կենթանասեր, վնասեր մարդիկ Հայաստանում շատ կան։ Ոնց որ ասում են Կարքին սկեչի ժամանակ այս քաղաքում այդ մի հերոսի անունը գիտեք։ Չէ, կան մարդիկ, կարող են, չէ, գալ բանիմաց, պրոֆեսիոնալ, արհեստավարժ մարդիկ, որոնք կարող են գալ կառավարել իրականում։ Ինչի չեն գալի, ինչի են այդ նույն պլաստինկան էլի պտտում ու պտտում։ Հարցեր ազգ կոնկրետ այգու ներքին աշխատողների հետ կապ չունեցին։ Իսկ այդ ընթացքում իր մասին դժգոհություններ չկա։ Գիտեք, ստեղ նորից կրկնվում ենք անձնական չի։ Արևիկ Մկրտչյանը հեչ կապ չունի։ Մեր պայքարը չենք ուզում նախկինները վերադառնան։ Կոնկրետ Ռոբերտ Խաչատրյանի ղեկավարությամբ։ Այդ է մեր բաժնը որ չկան հները, որտեղ կոնկրետ ես գիտեմ ով է Ռոբերտ Խաչատրյանը, գիտեմ իր արած բոլոր գործարքները ու գիտեմ մենք այս մի տարօկեսում ինչ գործեր ենք արել, ուզում ենք հանգիստ աշխատենք, մի հատ նորմալ տնօրեն նշանք, կնե Սիմոնյան կնե թե Պողոսյան կնե, թող այդ արդեն մեր վերադասը որոշի։ Բայց կոնկրետ ես հիմա այս ուրախ ձեր կողմ դիմաց կանած ես ամաչու եմ տարիքից, որ ելն ինչ որ բողոք եմ ներկայացնում։ Ու հիշում եմ Արտուր Մեջչյանի խոսքը, որ վելը հաղթում է հայկին։ Հիմա հայկը չոքած է, մի հատ նորմալ մարդ չունենք մեր շքին, որ բայց ես չեմ ուզում չոքած մնամ բելի մոտ։ Մենք ուզում ենք որպես քաղաքի
բնակիչ, այգի մերն է, դուք չեք պատկերացնում, պիտի այգում աշխատեք, իմանաք ինչ ներդրում են կամ ինչ հոգի են ներդնում։ Այս աշխատողները ցածր աշխատավարձ աշխատում են, սպասում են ինչ որ մի օր տնօրեն կշարակվի, ու իրաց հարցերը գոնե կլուծվի վերջնականապես։ Այգին բարձեք տեսեք ինչ է կատարում։ Նորից եմ կրկնում եմ, որ այս տարուկեսա դուք լսել եք, որ շները հարցակվեն այգու վրա կամ շները բանան։ Այդ բոլորը այս թիմի շնորհիվ է եղել։ Հիմա չեմ ուզում նախիները Այո, անկումներ ոնց որ եղել են ժամանակին, հիմա արդեն Սարգիս Շարամանյան, շահգործան բաժնի աշխատակից, աշխատեմ Ռուբեն Խաչատյանի 11 թվականից Ռուբեն Խաչատյանի խնդրակում եկել եմ այգի, առայսօր այգում եմ։ Իր մտերիմն եմ եղել։ Ամեն դեպքում նշանակումը մի է։ Ես գիտեմ կոնկրետ իմ պահով ինձի հանելու են։ Որտեղ Ռուբեն Խաչատյանը ես իր համար առաջի ճշտամին եմ, որտեղ ինքը չի սիրում աշխատող մարդը, սիրում է դուժիկ շներ, որ իր ասած անը, ոչ թե մարդիկ, որով ինքնուրույն ինչ-որ իրանց կարծիք ասել, իրանց գործ անը։ Հա, իմ մտերիմն է, ես իրենց ընտանիքի մտերիմն եմ եղել։ Բայց հիմա, չգիտես ինչու ես դարել եմ իրան շտամի ու շատ հարցեր կա չեմ ուզում բանալ։ Ես համոզված, մեկը ես եմ եղնելու։ Ես 100% համոզված եմ, Ռուբեն Խաչատյանի ինչ կերպարա, իր դիմակը ինչպեսին է, ես գիտեմ իր փոքր ժամանակից գիտեմ իրան։ Վստահ եմ, որ առաջինը ինձ է հանելու։ Դուք հիշեք, որ եթե մի քանի ամիս անցի, եթե Արևիկը արդեն համոզված է, որ ինքն է եղնելու, ես գիտեմ, սա արդեն սուտ է, օգուտ չունի, որտեղ մեր կառավարիչները չեն ուզում կան իմանան խենք դժգոհ։ Գալու Արևիկը նորից գար հին թիմը նորից կամած Արերը շենասի, բայց կամած նես կանը, որ բոլորը ով իրանց ցանկալի մարդը չի, այս մարդը չի աշխատի, ես չեմ աշխատի, ով խոսա, ով նկարաբանե, կամած քան այդ Ռուբեն Խաչատրյանի ձեռագիրն է, ես 100%-ով գիտեմ, իրան ճանաչելով ով է ինքը։ Քաղաքապետարանի քշում են, որ ինչ են ունենալու նրանք աշխատանքում։ Ես չեմ հավատում, եթե ինչ-որ մեկը հավատվա, եթե դուք հավատում եք, հավատացեք, ես չեմ հավատում, ես համոզված եմ, որ սուտ է, ոնց կարող Ռուբեն Խաչատրյանի արժեքը գա փոխտնօրեն կամ տնօրեն ու ոչ մեկ չգան։ Այդ ընթացքում եկել է կուրատորը կենթանիների գծով, չգիտես ինչու, կադրերի բաժնի պետը Ազնիվը դրսում կանոն սպասում է։ Եթե Ռուբեն Խաչատրյանի կապ չունի, ինչ կապ ունի իր թիմը այգու տարածքում։ Այդ օրը երբ որ նշանակում են Արևիկին։ Ես նաև մի բան եմ ուզում հարցնել, այսինքն պարզաբանենք։ Ուրեմն բանի մեջ, Facebook-ի մեջ գծած էր, որ մեր կենթանաբանական այգու բժիշկը Հարութը նաև հիմա բուժում է իր հիմնադրամի արչերին, այո։ Եվ եթե ինքը կապ չունի մեր կենթանաբանական այգու հետ հիմա ոչ մի կապ չունի, ոնց է մեր բժիշկը ընդեղ աշխատում կամ դա ոնց կարող է դա պատահել, եթե ինքը կապ չունի ոչ մի ձև եւ միգուցե ուղակի մարդասիրական մղումներով է այնտեղ աշխատում, դա չեմ կարող ասել, բայց Facebook-ում դուք էլ կարող եք պարզել, որ դա գրված է եւ նորություն չի ոչ մեկի համար։ Այսինքն միայն այն, որ այստեղի բժիշկը աշխատում է նաև Ռուբեն Խաչատրյանի այդտեղ Ռուբեն Խաչատրյանի մոտ նշանակում է, որ նրանք ինչ-որ կապեր ունեն եւ այսինքն Ռուբեն Բնականաբար։ Ահա գիտեք, ես կապը ինչ կապը նորից են կրկնում ենք։ Ուրիշ մարդ չկա այս այգում, ես մեր քաղաքը այդքան տակար քաղաք է, մեր դասբով նվիրվել հայեր չունեն, որ կան տնօրեն են այգին։ Կապ չունի Սիմոնյան կենում, բայց մի հատ ուրիշ նորմալ մարդ չկա այգում։ Մենք այդ ենք ուզում, մի հատ նորմալ մարդ բերեք, թող այդ 1000 խումներ հաստատի, թող աշխատի, բայց ոչ թե հները։ Հանից ցուցումով Արևիկ Մկրտչյան։ Իսկ միգուցե ցուցումով հենց Արևիկ Մկրտչյանն է ուղարկել մեր բժշկին այնտեղ բուժելու։ Դա էլ չգիտենք։ Պարզել է պետք ուղակի։ Բայց դա չի կարող, կարող է որ նոր մարդ գա, ով ուզում է գա, բայց ոչ թե հները, այդքան բան, մեր պահանջը է դա։ Մենք չենք ուզում ծնկաչոք ապրել, մեր քաղաքն է, մեր այգու համար պայքարում ենք, էտա։ Ես կոնկրետ իմ քաղաքի համար եմ պայքարում, իմ զինվոր բալեքի համար եմ պայքարում, մեր երեխքի համար եմ պայքարում։